Պետք է մտնեմ մի բան առնեմ, որտեվ ասում է քեզ տենամ, որ մի հատ ջիգերով ասես ցավը տանեմ։ Արա ես քո ցավը տանեմ, լավ է որ եկել ես։ Ու այդտեղից այդ տրավման ինձ ստիպեց, որպեսզի ես ատեմ այդ ճաշը։ Օ, ափսոս։ Հրավերք ստացա Ալեքսանյան ընտանիքի կողմից Prospect Mall-ի տնօրենի պաշտոնը։ Հա։ Ոչ, ես նշանակվեցի, հետո այդ ոլորտը կարամ Լեգոյի պես քանդեմ, հավաքեմ, գիշերը քնիցս հենց հանեք, իմ ենթակայության տակ եղել է 16 սուպերմարկետ։ Ի դեպ, այսքան խոսում ենք այդ մարդուց, ինքն էլ պիտի լիներ, Իսլամյան Մովսեսի մասին է խոսքը, սեփականատիրոջ։ Կլինի հենց հիմա անցնես գործի։ Դու ասել եմ ես հենց հիմա, ասել է քշի հետևիցս։ Փաստորեն ես հոգեբանական հարցեր էլ եմ տալիս։ Հայա։ Այդ ձեր քրտնած կանաչին որ նկարում եք, ի՞նչ է։ Քրտնած չի, ջրած է։ Իրանց նկարած տեսահոլովակը շատ պուպուշ, սենց ինչ որ սենց գժական տեսահոլովակը նայեցին 1000 հոգի մարդ։ Զեղչերի թուղթը վերցնում էր ու ստեղ յոգուրտն այժան, այնտեղ մածունն այժան, այնտեղ կաթը, այնտեղ ձուն։ Բայց հիմա էլ կան այստեղ այդպեսի մարդիկ։ Լավ, անցանք առաջ։ Ինձ որ տանեք փողոցում դնեք, ասեք, չգիտեմ, այս թրակի մեջ ծափրենք ծախի, չեմ կարող ծախեմ, որ եթե այնտեղ մի պահ կանգնեիր, ուղղակի վրովդ կանցնեին ու կգնային։ Դուք այդ հարուստ ձաձաներից ավելի խելացի գտնվեցիք։ Բոլոր հայրիս միակ ու անփոխելի ուժը այդ ընտանիքն է։ Ես լսել եմ, որ վախենում են ձեզնից։ Ուրեմն Ստալինը ասել է ագրեսիվ մրցակիցները քեզ անընդհատ գզում են։ Հայաստանյան շուկան անհամեմատելի պայքարող ու ագրեսիվ է, քան թե ստեղին։ Վсё, գնում ենք մերի խանութ, բոլորս գնում ենք այնտեղ։ Այն որ ասում ուզում ես իմանալ կինդ երջանիկ է թե չէ, հարցրու գրեչկան ինչ արժի։ Հիմա այդ է։ Glendale Discreet-ը ինձ կանչել է, որ ես ստորագրեմ, որ իմ աղջիկը talented երեխաների մեջ է մտ։ Բան բացեմ էլի ես ձեզի։ Աղջիկս ազատ ժամ չունի, օր չէ, ժամ չունի։